Մարտի 15-ին աշխատանքային նույցով Սյունիքի մարզ ժամանած Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը Գորիսում հանդիպում ունեցավ մարզի գյուղական համայնքների ղեկավարների հետ եւ ներկայացրեց գյուղատնտեսության ոլորտում կատարված աշխատանքներն ու հետագա անելիքներն ու ծրագրերը։ Բացի այն, որ Սերգո Կարապետյանը լսեց համայնքապետերի բարձրացրած հարցերն ու ծանոթացավ գյուղերի առջև ծառացած խնդիրներին, նա նաեւ պարգևատրեց ու շնորհակալագրեր հանձնեց մարզի գյուղատնտեսության ոլորտում աչքի ընկած անձանց։ Կապանի տարածաշրջանի գյուղական համայնքների ղեկավարներից գյուղատնտեսության զարգացման գործում ունեցած բեղմնավոր աշխատանքի եւ բացառիկ ներդրման համար գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը գյուղատնտեսական նվաճումների համար ոսկե մեդալով պարգևատրեց Արծվանիկի գյուղական համայնքի ղեկավար Անուշավան Հարությունյանին։ Միաժամանակ անակնկալ էր, որովհետեւ դες պատրաստ չէի, որ այդ օրը կստանայի մեդալը, բայց այդ մեդալը ես նախ ծանր բերա։ Եվ այդ ծանր բերը ես ընդունում եմ մեծ հաճույքով, քանի որ դա պատասխանատվություն է եւ շատ մեծ դա գնահատում նա աշխատանքը, մարդել մարդու գործը, աշխատանքը, որ գնահատում է, իհարկե ինքն էլ ոգևորում աշխատանքի մեջ եւ ավելի երանդուն ջինքերը ձեռք բերում, որ ինքը նորից աշխատի։ Մեր օրերում գյուղական համայնքի ղեկավար լինել եւ պետության կողմից տրամադրված միջոցները տնորինել այնպես, որ բոլորը գոհ մնան, համաձայնեք, որ դժվար է։ Գյուղի բյուջեն սուղ է, խնդիրներ ինչքան ասես։ Այդուհանդերձ, պաշտոնավարելով 8 տարի, Անուշավան Հարությունյանը հասցրել է մի շարք խնդիրների լուծում տալ։ Եթե ինքը զբաղվում է հենց ինքը իր մասնագիտությամբ իր գործով, պարզավոր ինչ որ մի անգամ էլ կարող արժանանալ այդ մեդալին, կամ ավելի բարձր տեղերին, ինձ խոսքի մասին չվերաբերում, բոլոր գյուղերում էլ այդ աշխատողները կան, բոլորն էլ աշխատում են, ես բոլորին էլ ցանկանում եմ ավելին տան, բայց դեի որ ես են ստացել այսօր, ես էլ իմ աշխատանքի, ես շատ ոգևորված եմ, որ այսօր իմ աշխատանքը գնահատվեց Սյունիքի մարզպետի կողմից, Սյունիքի գյուղվարչության պետի կողմից, ես երկուսից էլ շնորհակալ եմ, գյուղնախարարից էլ եմ շնորհակալ, ես 25 տարեկանից աշխատում եմ գյուղատեսության մեջ, գյուղատեսության գործը մի քիչ կարելի է սենց տրամաբանել, որ գյուղատեսությունում աշխատող պիտի չինևնիկի կեցվածք չունենա, որ քանի որ ամեն օր գյուղատեսության ամեն օր հանդիպում ես այդ գործին, որը որ քեզ չի բերում այն բանին, որ ասեք դու միշտ կաստյում հակաս լինես, չգիտեմ փողկապով լինես։ Գյուղն ու գյուղական բարքերն օտար չեն Անուշավան Հարությունյանին, ծնվել եւ մեծացել է հարազատ բնորանում, երբևէ չի մտածել թողնել այն եւ շռայլ կյանքի փնտրտուքներով քաղաք կամ մեկ այլ տեղ տեղափոխվելու մասին։ Գյուղական ծանր ու չարքաշ կյանքին լծվել է դեռ երիտասարդ տարիքում, չափահաս դառնալուն պես։ Սկսել է գյուղի սովխոզից, շարունակել իր գործունեությունը կոլխոզում, կոլտնտեսություն է ղեկավարել, մի խոսքով ոչ մի աշխատանքից չի վախեցել։ Ես գյուղից էլ չեմ բացակայվել, ես գյուղի իմ կյանքն է, առաջի գործեն էլ, որ գյուղի կենտրոնը ասպալտապատել եք 880 համարյա մի կիլոմետր ճանապարհ համայնքի միջոցով ասպալտապատել եք, գյուղում լուսավորությունը անցակացվել, հուշարձանների կողքի, հուշարձանների մոտ ամեն գործը կատարվելա, հիմա երկրորդ փողոցն է, որ գյուղի մեջով էստար այդ ծրագրի մեջ է, այդ մենք էլ համայնքի բյուջեով այդ կկարողանանք ես երևի մի ամսից երկու ամսից կսկսվի այդ գործը, եթե կանենք, մենք կաթի հավաքման կետը հիմա արդեն գործերը սկսված է, արդեն սկսում են, որ մինչև մի ամիս երկու ամիս արդեն գյուղում կաթ հավաքվի, ոչ թե մենակ մեր գյուղի համար, դա Սևակ, Հարչապնի, Դավիթբեկի, Կաղնուտի, բոլոր գյուղերն էլ այդ կաթի պայմանավորվածություն ծրագրով է, որ բոլորը պայմանավորված է, որ կաթը բերեն, հանձնեն մեր գյուղում այդ սարքվում, մեծ աշխատանք է գյուղացիների համար, բոլոր իրաց կատը կհանձնեն, թե ահագին շահույթ է գյուղացիների համար, հիմա էլ եկեղեցին է գյուղում, եկեղեցին համարյա ես երևի մինչև ամսվա վերջ եկեղեցու բացում կանեք, մեր գյուղը և եկեղեցին վերականգնել եք, բոլորը մեր գյուղացիների շնորհի, մեր գյուղացիների ֆիզիկական աշխատանքով իհարկե։ Գյուղական կյանքի դժվարություններին ծանոթ է միայն գյուղացին, այստեղ ամեն աստծո օր պետք է ստեղծել, արարել ու պայքարել գիշատիչների, վնասատուների, նույնիսկ բնության դեմ։ Անուշավան Հարությունյանն այն քիչ մարդկանցից է, ով համայնքի ղեկավարի իր պաշտոնը ծառայեցրել է հանուն իր համայնքի բնակիչների, համայնքի զարգացման համար օգտագործել է նույնիսկ սեփական միջոցները, նրան հարգում, գնահատում եւ ընդունում են արծվանիկցիները։ Դա է պատճառը, որ առաջիկայում եւս նրան են տեսնում որպես իրենց առաջնորդ։ Ժողովրդի տրամադրությունը շատ բարձր է, ես տեսնում եմ, որ ժողովուրդը ինչ են ուզում,
Գյուղական համայնքներին բնորոշ խնդիրներ այստեղ էլ կան. Գյուղտեխնիկայի պակաս, ոռոգման ջրի սակավություն, գազաֆիկացման անհրաժեշտություն, սրանց լուծումը Անուշավան Հարությունյանը ներառել է իր նախընտրական ծրագրում. Որ ես ուզում եմ հիմա լիզինգով ձեռք բերենք գյուղատեսական մեքենաներ, որ կարողանանք ասեք այդ գումարը կամաց-կամաց 7-8 տարվա ընթացքում այդ մարեք այդ գումարը։ Իհարկե, այստենց մենք մեզ շատ ուժեղ պահանջարկ ունենք գյուղատեսության, որտեղ մեզ ունենք մեխանիզմներ, որ արդեն իրաց, որ ասում են, դարը ապրել է։ Ունենք ոռոգման ջեր, որտեղ օգտագործում են ժողովուրդը իրաց այգիների համար, էթել այն, որ ասած, ծերը ծերին հասցնելով, տենց չի, որ ասենք, կարողանում են հերթով, չգիտեմ ինչ, ոնց իր պայմաններով իրար հետ, այն, որ ասում են, քաշքշելով մի կերպ կարողանում են իրաց այգիները ոռոգեն, բայց հիմա մեզ չունենք էլ, որ ասենք տեղ չունենք, որ ջուր լինի, կարողանանք բերեք ես գյուղացիների համար։ Դե ոռոգման ջրի խնդիրը այն է, որ իբ թե պիտի կառավարության միջոցով ջուր բերեն այդ Չայզամի ջրամբարից, դե դա էլ երկար պատմություններ ա, մեր ծախսերի հետ, գումարների հետ կապված բանա, չգիտեմ էդ երբ կլինի, ոնց կլինի, գազափիկացումն ա մեր գյուղին ամենաանհրաժեշտը, խոսում են, ասում ենք, որ գազափիկացումը էթել ա մեծ գումարների հետ կապված։ Առանց կողմնակի աջակցության միայն բյուջեով գյուղական համայնքի զարգացումն անհնար է։ Ես որ եկա ստե աշխատելու ժամանակ, մեր մակապարտեզում ունեինք 3-4 երեխա։ Այդ ժամանակ մանկապարտեզի վիճակը ոչ թե չէին գալիս աշխատողների համար, կամ ինչ աշխատողներն էլ շատ լավ աշխատողներ էին, հին աշխատողներ էին, ամեն մարդ իր գործը գիտեր, բայց մանկապարտեզի վիճակն էր շատ վատ, մի քանի անգամ դիմել ենք, ասել ենք վեճ եւ այլը, հիմա մանկապարտեզը հիմնովին կարելի ասած վերանորոգվել է, համարյա թե քաղաքի մանկապարտեզներից էլ հետ չի մնում, իսկ այսօր մեր մանկապարտեզը 20 երեխայա մասնակցում գալիս, 17-ը հիմնական է, 20-ը փոփոխական է լինում, բայց հիմա մանկապարտեզը հենց այդ է, որ դպրոցում այսօր 60 աշակերտ ունեք, մանկապարտեզում 20 երեխա, սա ինչ որ մի բան ասում է արդեն, որ վերջի վաղը չէ միսօրը մեր մանկապարտեզից է երեխաները դպրոց հաճախում, մեր դպրոցն էլ արդեն կշենանա, կմեծանա, մանկապարտեզը ոչ թե հենց մենակ մանկապարտեզը, ես համայնքային կենտրոն եմ ուզում սարքեմ, այնտեղ արդեն ջահելների համար հանգստյան տեղը, խաղա տեղը, արդեն ամեն ինչ ունեք, դե բլերդ են տրված, վերջի գալիս են, գնում են ժողովուրդը, շփումը, արդեն տեսնես, որ գյուղը արդեն ոնց որ ասած աճում է, էլի երևում է, որ գյուղում շարժ կա, մեր պոլիկլինիկայի վիճակն էլ է շատ ծանր, դե արդեն են հին կուլտուրայի տաններ են, կուլտուրայի տունը արդեն ճակճկված, արդեն դե հնարավոր չի, ստե ուզում եմ, որ Քաջանի կոմբինատի շնորհիվ այդ պոլիկլինիկան կարողանակ այդ համայնքային կենտրոնում սարքեք, որ պոլիկլինիկան էլ բերեմ այդ կենտրոնը, հենց դա համալրված լինի, ես ստե ուզում եմ առանձնացնեմ Քաջանի կոմբինատի տնօրենությանը, պարոն Հակոբյանի և իր անձնակազմին, որ մեծ աշխատանք կատարեցի մեր մակապարտեզում, և իհարկե նորից եմ կրկնում, այսօր մեր մակապարտեզի աշխատանքը, իրաց աշխատանքը, արած աշխատանքը քաղաքի մակապարտեզներից ոչ մեկից հետ չի մնում։ Ապրիլի 17-ին Արծվանիկում համայնքի ղեկավարի հերթական ընտրությունն է կայանալու։ Այն գալիս է փաստելու, որ արծվանիկցիները միշտ իրենց ղեկավարի կողքին են եղել, իսկ Անուշավան Հարությունյանն էլ կիսել է իր համագյուղացու թե տխրությունը և թե ուրախությունը։ Այսօրվա ոսկե մեդալն էլ նա համատեղ աշխատանքի արդյունք է համարում։